բազմասկիտ աշխատանքներ, Իսոմիասին քայլերի 19-րդ դարին հայ պոեզիայի ամենանշանավոր ներկայացուցիչներից մեկի Ռաֆայել Բալբանյանի կյանքի և ստեղծագործությունների օրիները։ Ձեզ կներկայացնեմ թեմայի նպատակը և վերջնարդյունքը։ Նպատակ ծանոթացնել Ռաֆայել Բալբանյանի կենսագրության հիմնական դրվագներին, ձևավորել գիտելիք Ռաֆայել Բալբանյանի ստեղծագործության ընդհանուր բնութագրի վերաբերյալ։ Վերջնարդյունք ներկայացնել Բալբանյանի կյանքի հիմնական դրվագները, ներկայացնել Բալբանյանի ստեղծագործության հիմնական բնութագրերը։ Ունեն մուտքի քարտ, դրա նպատակն է ստուգել նախնական գիտելիքները։ Ինչ է հուշում ձեզ Գամար Քաթիթա անվանումը։ Նրանց գրական մետրակների հրատարակություններ, որը Ռաֆայել Բալբանյանը իր ընկերների հետ միասին է հիմնել։ Որ գետի հետ է կապվել Բալբանյանի ամենահայտնի բանաստեղծություններից մեկը։ Կարող է արդյոք հայրենիքից հեռու ծնված մարդը լինել ազգային երգիչ։ Այո։ Այսքանը։ Պատասխանը երրորդ հարցին, որը կարող է համարվել, որովհետև իր սիրտը գտնվում էր հենց հայրենիքում և իր ստեղծագործությունները կապված էին իր հայրենիքի հետ։ Դասի ընթացքը կիրառել է որպես տեսագրական ուղի քարտեզագրում պրիզմա պատմական զուգահեռներ, իսկ խնդիրները ուսանել Բալբանյանի կյանքի համրվանները։ Ձեզ կներկայացնեմ դինամիկ սկրինշոթը։ Սա փին գործիքն է հայ կարգօջախներ, տեղահանված հայեր, հայ կարգօջախներ փինի մեջ գտնում է տեսաձայնագրություն, նոր Նախիջևանի արխիվներն են վերևիկում։ Ռուսաստանի հայ գաղթօջախները նոր Նախիջևան։ Ռուսաստանի հայ գաղթօջախները նոր Նախիջևան։ Նոր Նախիջևանի հայկական գաղութի հիմնադրումն առնչվում է երկրի հարավային գրեթե անմարդաբնակ տարածքները բնակեցնելու, տնտեսաբեզյուրացնելու և ռուսական կառավարության դեպի հարավ ծավալվելու քաղաքականություն։ Այս հայկական գաղութը նշանակալի դեր է կատարել հայ-ժողովրդի հասարակական, քաղաքական և մշակութային կյանքում, հարավային Ռուսաստանի տնտեսական զարգացման մեջ։ 1778 թվականի ամռանը գեներալ Սուվորովի գլխավորությամբ կազմակերպեց Խրիմի հայրենական վայրերից 12600 հայերի արտագաղթը։ Սուրբ Դմիտրի Ռոստովսկու ամրոցի մոտակայքում Դոնգետի աճապին նրանք հիմնեցին նոր Նախիջևան քաղաքը և Չալթր, Թոփթի, Մեծ Սալա, Սուլթան Սալա, Նեսվիտա հայկական գյուղերը։ Այս գործողությունները կատարվել են Ռուսաստանի տարածքում։ Ներկայացնեմ Վենետիկի Մուրադ Ռաֆայելյան վարժարանը։ Մուրադ Ռաֆայելյան վարժարանը հիմնադրվել է Մխիթարյան միաբանության հայերի նախաձեռնությամբ Հնդկաստանի հայ վաճառականներ Էդուարդ Խարանյանի, ապրել է 1744-ից 1791 թվականին, և իր փեսա Սամուել Մուրադի, ով ապրել է 1760-ից 1816 թվականներին, կտակի համաձայն Իտալիայի Պադուա քաղաքում 1834 թվականին հիմնվել է Մուրադյան, իսկ Վենետիկում 1836 թվականին բացվել է Ռաֆայելյան վարժարանները։ 1846 թվականին Մուրադյան վարժարանը տեղափոխվել է Փարիզ, հիշյալ երկու վարժարաններն են ունեին ժամանակին համապատասխան բարձր կրթական մակարդակ, որոնց ավարտած սաների մեծ մասը իրենց ավանդ են ունեցել հայ մշակութային տարբեր ասպարեզներով։ Վենետիկը գտնվում է Իտալիայում։ Իտալիան գտնվում է հարավային Եվրոպայում։ Լազարյան ջեմարան հայագիտական, հարավիրագիտական, ուսումնական և գիտական խոշոր կենտրոն Լազարյան ջեմարանը հիմնադրվել է 1815 թվականին Մոսկվայում մեծահարուստ Հովհաննես Լազարյանի նախաձեռնությամբ և իր ժառանգների օժանդակությամբ, սկզբում եղել է տարրական տիպի մասնավոր դպրոց և
նաև պաշտոնյաներ և հայկական դպրոցների ուսուցիչները։ 1848 թվականին Լազարյան ջեմարանը դարձավ առաջին կարգի բարձրագույն ուսումնական հաստատություն արևելագիտական թեկումով և վերանվանվեց արևելյան լեզուների Լազարյան ինստիտուտ։ Ներկայացնենք ինֆորմացիա Լազարյան ջեմարանի վերաբերյալ։ Վահան Տերյանն է հայնշանավոր գրող, ով նույնպես սովորել է Լազարյան ջեմարանում։ Արաքս գետը համարվել է պատմական Հայաստանի խոշոր գետերից մեկը և կոչվել է Մայր գետ։ Արաքս գետը հոսում է Հայաստանի տարածքով և սահմանային գետ է։ Այժմ քարտեզագրաֆ ներկայացնեմ Արաքս գետը։ Արաքսը հին պատմական Հայաստանի խոշոր գետերից է և անվանվել է նաև Մայր գետ։ Արաքսը հոսում է Հայաստանի տարածքով, սահմանային գետ է։ Այստեղից սահմանն է, այստեղ արդեն իրեն հետը սահմանական։ Այժմ զիվի աշխատանքից միասին ունկնդրեք նրա գոհարներից, ստեղծագործությունների գոհարներից մեկը Արաքսի ազգային, որ հայ ժողովրդի միշտ է ոգեշնչել է ազգային ինքնագիտակցության ոգով և ազգային ոճով։ Մայր Արաքսի ափերով քայլանողը գնում են, հին դարից հիշատակ այնաց մեջը պտրում են, բայց մոքամիշ թեղեղուկ պղտոր ջերով եզերքին դարի խոթելով թաքչում էին լալագին։ Արաքս, ինչու ձկանց հետ պարչես բռնում մակական, դու դրծովը չի հասած, սքավոր ես ինձ նման, ինչու արցում ցայտում են քուսեք, հպարտ աչերից, ինչու անակ փախչում ես այդ հարազատ ափերից, մի բխտորիր հատակը, հանդարտ խոսեր հայտալով մանկությունը քու կարճ է, շուտ կհասնիս դեպիցով, վարդի թափեր թող դսնի քո հյուրընկավ ափիմով, սոհակներն օդամեջ երկել մինչև առավոտ, մշտադավակներ, սառցոցի մեջ քու ջրին, ճկուն ոսկն ու տերը, թողթած հանեն տապորին, ափերիդ մոտ երկելու, հովիվ թող գան համարցակ, գան ու ունը քովեջիտ, ջուրը մտնին միշտ արցակ։ Այժմ կներկայացնենք երկի քարտը։ Նպատակն է ամփոփել և ստուգել յուրացումը։ Նրանցրեք բացթողումը։ Պատկանյանի ստեղծագործության հիմնական